Երեկ իմացանք, որ դատախազությունը Սյունիքի նախկին մարզպետ, քոչարյանական նախկին պատգամավոր Վահե Հակոբյանից պահանջում է 20 միլիոն դոլարի ապօրինի ունեցվածքի վերադարձ, նաև 12 անշարժ գույք, եթե չեմ սխալվում, դրանց մեջ նաև Իսպանիայի հնչեղ Ալեկանտե անունով տեղանքում գտնվող մոտ 200 հազար դոլարանոց ինչ-որ վիլա ու այդպես շարունակ։ Ինչևէ, սա պարզ է ամեն ինչ, ինչ որ նորություն չկա էլի այս ամեն ինչի մեջ, բայց ինչն էր իմ համար նորություն, ես վերջապես հասկացա։ Աննա Գրիգորյանին գիտեք բոլորդ, ընդդիմադիր պատգամավոր, որը 18 թվականին մեր ցուցակով դարձավ պատգամավորի թեկնածու, հետո սակայն երբ մտածեց, թե հեսա Քոչարյանը դառնալու է իշխանություն, թռավ մեր թիմից, գնաց Վահե Հակոբյանի թիմ մտավ, այս Վահե Հակոբյանի թիմ, ու մտան Քոչարյանի ցուցակ, էլի այդպես դարձավ պատգամավոր, հետո սակայն Վահե Հակոբյանի ու Քոչարյանի մոտ ինչ որ մի բան չստացվեց ու Վահե Հակոբյանը իր թիմով որոշեց մանդատները դնել։ Բայց այստեղ Աննա Գրիգորյանը երկրորդ անգամ թռավ, այս անգամ Վահե Հակոբյանի թիմից թռավ Քոչարյանի թիմ ու մնաց մանդատը պահեց։ Ես վերջապես հասկացա, թե ինչու։ Դատախազությունը Վահե Հակոբյանից ընդամենը 20 միլիոն դոլարի ապօրինի գույք է պահանջում, իսկ Ռոբերտ Քոչարյանից ամբողջ 200 միլիոն դոլարի ապօրինի գույք։ Իսկ Աննա Գրիգորյանի կամ նրա նման աշխարհայացք ունեցող մարդկանց համար ակնհայտ է, թե որ թիմի ընտրությունը նա պետք է կատարի, ու իր աշխարհայացքի համաձայն նա ճիշտ ընտրություն է կատարել։